Բարև ձեզ։ Ամեկ պլյուսի եթերում հարցեր ծպահանջ հարցազրույցների շարքի հերթական հաղորդումն է։ Հիշեցնեմ, որ այս շարքի նախաձեռնությունը մեդիա կենտրոնինն է։ Մեր հարցազրույցների ընթացքում զրուցում ենք նրանց հետ, ովքեր հայտ են ներկայացրել մասնակցելու հունիսի 20-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին, հետևաբար նաև պատասխանատու լինել մեր երկրի կարևոր հարցերի համար։ Եվ այսպես այսօրվա մեր զրուցակիցը Արտակ Զեյնալյանն է, Հանրապետություն կուսակցության ընտրական ցուցակից։ Բարև ձեզ, պարոն Զեյնալյան, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Կարոզարշավը արդեն ավարտվում է, վաղը կարոզարշավի վերջին օրն է։ Ձեր տպավորությունը այս օրերի ընթացքից։ Իհարկե, մարդկանց տրամադրությունները այնպես ինչպես նախկին նախորդ ընտրությունների ժամանակ, չկա այդպիսի մեկը, ով չունենա պատերազմի մասնակից ազգական, ընտանիքի անդամ, այդ թվում նաև զոհված կամ վիրավորված, բնականաբար տրամադրությունները մարդկանց բարձր չի։ Մարդիկ սիրտ չունեն, այլ կերպ ասած, առանց։ Այո, սիրտ չունեն, այնուամենայնիվ ընտրություններ են, կարոզարշավ է։ Ինչ տպավորություն ունեք կոնկրետ հանրապետություն կուսակցության նկատմամբ, կա հանրության մեջ հետաքրքրություն, ակնկալիքներ։ Այո, մենք արձանագրել ենք բավականին մեծ հետաքրքրություն այն գաղափարների նկատմամբ, որոնք մենք առաջադրում ենք, այն լուծումների նկատմամբ, որոնք մենք առաջարկում ենք այդ գաղափարների իրականացմանը հասնելու համար։ Բավականին մեծ է հետաքրքրությունը, իհարկե դա սուբյեկտիվ է եւ օբյեկտիվ պատկերը մենք կտեսնենք քվեարկության արդյունքները տեսնելիս։ Եվ քանի որ սա պատերազմից հետո առաջին համապետական, այսպես մեծ միջոցառումն է քաղաքական, ինչ է կարծում մասնակցության առումով պատերազմի ազդեցությունը նկատելի կլինի։ Անշուշտ պատերազմի ազդեցությունը կա, անշուշտ կա պատերազմի ազդեցությունը, իհարկե կա նաև այլ գործոն, որ մասնակից քաղաքական ուժերը շատ են եւ դրանով պայմանավորված կարող է կոմպենսացվի նաեւ այն ապաթիան, որ կա պատերազմից հետո։ Հնարավոր է նաեւ, որ դրանք մեկը մյուսին մեծաթիվ մասնակցությունը կոմպենսացնի այդ ապաթիան։ Այսինքն բազմաթիվ մասնակիցների արկայության պայմանավորված նաեւ քաղաքացիների։ Այո, հնարավոր է նաեւ քաղաքացիները ուղղակի տարբեր քաղաքական ուժերի հարելով եւ հակում ունենալով նրանց օգնին քվեարկելու մասնակցության ընտրություններին։ Պարոն Զեյնալյան, ասեք, ինչու պիտի հանրապետություն կուսակցությանը ընտրեն։ Այո, հանրապետություն կուսակցությանը պետք է ընտրեն, որովհետև հանրապետություն կուսակցությունը Հայաստանի ինքնիշխանության պաշտպանության համար է պայքարում։ Այդպես քանի կուսակցություն է, այդպես ասեմ։ Ի տարբերություն մնացած բոլոր կուսակցությունների, մենք Հայաստանի անվտանգությունը պատրաստում ենք ապահովել տնտեսական անվտանգության բաղադրատարով եւ նաեւ լուծումներ ենք առաջարկում, ինչպես իրականացնել դա, որպեսզի կարճ ժամանակում Հայաստանը այնպիսի իրավիճակում հայտնվի, ինչպիսին Ադրբեջանը հայտնվեց 1997 թվականին, 2004 թվականին ստորագրվեց հաշտության համաձայնագիրը կամ խաղաղության հայտարարությունը, պայմանագիրը, որից ընդամենը 3 տարի հետո Ադրբեջանը այնպիսի տնտեսական վիճակում էր կամ այնպիսի հեռանկարներ ուներ, որ Հայաստանում գրվեց պատերազմ թե խաղաղություն հոդվածը։ Մենք նաև տեսնում ենք, որ հնարավոր է 3 տարի հետո այդպիսի իրավիճակ ստանալ, շահագործելով Հայաստանի բնական ռեսուրսները, օգտակար հանածոները, եւ նաև մենք առաջարկում ենք տարբերակել, դիվերսիֆիկացնել Հայաստանի արտաքին քաղաքականությունը, այլ խաղացողներ եւս ներգրավել, նաև միջազգայնացնել հարցը, այն հարցը, որ այսօր մեզ բոլորիս հուզում է։ Տնտեսական հատվածին կամ այլ կերպ ձեր կարգախոսին անվտանգություն եւ աշխատանք, երկրորդ հատվածին դեռ կանդրադառնանք։ Անվտանգության մասով ասում եք արտաքին քաղաքականության հատվածում ավելի ընդլայնել մեծ հետ համագործակցողների շրջանակը, ում հաշվին, ում ներգրավելով, Ռուսաստանից հրաժարվելով, թե Ռուսաստանի զուգահեռ։ Մենք գիտում ենք, որ այն պայմանագրերը, որ մենք ունենք հապկի հետ եւ Ռուսաստանի հետ, ռազմաքաղաքական, պետք է չշարունակել եւ հարցը միջազգայնացնել, տանել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ներգրավել համանախագահող երկրներից Ֆրանսիային եւ Միացյալ Նահանգներին։ Հապկից պետք է դուրս գալ, այսինքն պայմանագրերի չերկարացումը դա։ Այո, կարծում եմ, այո, հապկի պայմանագիրը պետք է չերկարացնել, որտեղ այն ձևական բնույթ է կրում եւ դա մեզ որևէ օգուտ չի տալիս։ Այսինքն մենք այլևս որևէ ակնկալիք, գուցե վերջին դեպքերից հետո, հա, որևէ սպասելիք այլևս չունենք հապկից, հա։ Այո, հապկից որևէ սպասելիք չունենք, գիտեք, Հայաստանի
տարածքի նկատմամբ եղել է ոտնձգություն, հապքը որևէ ձևով չի միջամտել եւ նաեւ Ռուսաստանը չի միջամտել։ Եթե մենք նայում ենք պատմությունը Ռուսաստանի հետ սովետական միության գոյության ժամանակահատվածում, մենք մշտապես տարածքներ ենք կորցրել եւ ոչինչ չենք ավելացրել, տարածքներ չենք ավելացրել։ Նախիջևանը, Արցախը, նաեւ Ջավախքը եւ այլն։ Մենք այդ բոլորը կորցրել ենք, հարսը կորցրել ենք Ռուսաստանի հետ բարեկամության շրջանակներում։ Մոտապես 28 պատերազմ եղել, որից 26-ը Ռուսաստանը հաղթել է եւ մենք միշտ այդ զիջման տեղում ենք գտնվել։ Պարոն Զենալյան, հապկից դուրս գալ ընդհանրապես դա որքանով հեշտ գործընթաց է, դա որքանով հնարավոր գործընթաց է, որովհետեւ մի բան է արձանագրել, որ հապկը մեզ չի օգնել եւ ի պատասխան դրան ոչինչ չանել, արձանագրելով, որ մեր խնդրանքը անպատասխան մնաց։ Եվ մի այլ բան է ասել, որ մենք հապկից դուրս են գալու, այդ գործընթացը քաղաքական առումով այդքան հեշտ է լինելու։ Եթե դուք դրա հետ համաձայն չեք, դա ձեր խնդիրն է, բայց մենք ուղղակի հետաքրքիր է։ Մենք դադարեցնում ենք, պայմանագիրը չենք երկարացնում ուղղակի։ Այն, որ հիմա մենք հապկի մեջ ենք, դա մեզ ինչ է տալիս։ Դա նշանակում է նաև Ռուսաստանի եւ հապկի այլ անդամ երկրների հետ հարաբերությունների խզում կամ բոլորովին անհատական անձնական հարաբերություններ, բնականաբար անհատական միջպետական հարաբերություններ բնականաբար պետք է լինեն, բայց հապկի անդամ երկրների պահված կա այս պատերազմի ժամանակ, ինչպիսին է եղել։ Նրանք բոլորը շատ ուրախությամբ շնորհավորել են Ադրբեջանին տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար, որովե ձևով չեն միջամտել, որպեսզի չլինի բռնություն, չլինի ուժի գործադրում եւ չլինի ուժի գործադրման սպառնալիք։ Ավելին, նաեւ զենքով են օգնել եւ այլն։ Ոչ միայն ասենք քաղաքական աջակցություն է եղել, բարոյական աջակցություն է եղել, այլ նաեւ եղել է զենքով աջակցություն եւ օգնություն։ Լինելով նրանք հապքի անդամ, լինելով մեզ հետ միևնույն ռազմաքաղաքական բևեռում, լինելով միևնույն ռազմաքաղաքական դաշինքի մեջ։ Ուզում եմ ուղղակի հասկանալ, սա չի անդրադառնա Ռուսաստան-Հայաստան հարաբերությունների վրա։ Մենք պետք է պահպանենք մեր շահը, այնպես ինչպես որ Ռուսաստանն է հիմա պաշտպանում իր շահը, ի հեճուկս այդ ռազմավարական պայմանագրերի, ըստեղության Ադրբեջանի շահն է պաշտպանում։ Եթե հիշում եք, Մեղրին Ադրբեջանին հանձնելու գաղափարի հեղինակը հենց Ռուսաստանն է եւ նաեւ հիմա էլ դրա ջատագովն է, ինչը մեր շահերից չի բխում։ Մենք պետք է պաշտպանենք մեր շահերը։ Մեղրին չի կարելի հանձնել, չի կարելի կտրել կապը Իրան Իսլամական Հանրապետության հետ։ Դա Ռուսաստանի շահերից է բխում եւ դա իր տնտեսական նաեւ շահերից է բխում, որպեսզի գազ մատակարարի Եվրոպային եւ կախյալության մեջ պահի։ Իր շահերից է բխում, մենք պետք է առաջնորդվենք մեր շահերով։ Պարոն Զենալյան, պատերազմի մասին խոսելով մի առիթով ասել եք, գուցե մենք չպարտվենք, եթե Ռուսաստանի հետ չլիներ մեր դաշինքը, մեր ռազմական, Ռուսաստանը չլիներ մեր ռազմավարական գործընկերը։ Կա նաև գնահատական, որ պատկերը հետևանքը շատ ավելի վատ կարող էր լինել, եթե Ռուսաստանը չմիջամտեր։ Ինչ եք կարծում, Ռուսաստանն իր հետախուզական հնարավորություններով, հայրոտեզերական եւ գործակալական, գիտեր պատերազմի սկսվելու մասին թե ոչ։ Գիտեր։ Դուք ինչ եք կարծում, չգիտեք։ Ես ուզում եմ իմանալ Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչի կարծիքը։ Կարծում եմ բոլոր ողջախո մարդիկ պիտի որ համոզված լինեն, որ դրա մասին գիտե Ռուսաստանը, սակայն այդ պատերազմը սկսվեց եւ որևէ ջանք չգործադրվեց, որպեսզի ուժի գործադրում չլինի Ղարաբաղի հարցը լուծման, Ղարաբաղի խնդրի լուծման հարցում կամ նաեւ սպառնալիք չլինի։ Այն դեպքում, եթե տեսակ վերջերս նաեւ Դոնբասի հետ կապված նախաձեռնություններ են եղել եւ շարժ կար, Ռուսաստանը փաստորեն կանխեց այդ հարցակումը։ Եթե Ռուսաստանը ցանկանար, որպեսզի կանխվեր այս հարցակումը, ապա այնտեղի չեր ունենա, չեր սկսվի այդ հարցակումը։ Եվ նաեւ, ես արդեն ասացի, Մեղրի տարբերակը չեր դրվի շրջանառության մեջ։ Եթե հիշում եք, նաեւ 97 թվականին կար այդ Մեղրի տարբերակը շրջանառության մեջ դրվել հենց Ռուսաստանի կողմից։ Եվ նաև դրա համար մենք շատ թանկ վճարեցինք 99 թվականի մայիսյան խորհրդանական ընտրությունների արդյունքները, երբ իշխանության եկավ միասցուն դաշինքը Կարեն Դեմրչյան, Վազգեն Սարգսյան տանդեմով, ուղակի գլխատվեց, գնդակահարվեցին ազգային ժողովում հենց այս Մեղրի տարբերակին համաձայն չլինելու համար։ Այն ինչ կա այսօր, նկատի ունեմ ռուս խաղապահների առկայությունը, ներկայությունը Արցախում, դուք սա համարում եք դրական արդյունք, դուք սա համարում եք լավ վիճակ, թե կարծում եք
Մենք կարծում ենք, որ պետք է այստեղ բազմազգ ուժեր կանգնեն, բազմազգ ուժեր պետք է կանգնած լինեին, եւ համանախագահ Միսկի խմբի համանախագահ երկրների բազմազգ ինչ նկատի ունեք, պարոն Զեյնալյան? Ոչ միայն մոնո, այսինքն ոչ միայն ռուսական. Սկանդինավյան նաեւ այդ մասին էր խոսվում, դե տարբերակն էլ եղավ։ Այո, սկանդինավյան այդ թվում, բնականաբար համանախագահ երկրների մանդատով իրենց զորքը չի որ կանգնում, այլ կարող են կանգնել եւ սկանդինավյան, իսկ Ռուսաստանի փոխարեն կարող էր կանգնել, ասենք, բելարուսական զորքը։ Ռուսաստանի զորքը ճիշտ չի, որ այդտեղ կանգներ, պետք է երակոմ լիներ։ Պարոն Զեյնալյան, խոսելով Արցախի ճակատագրի մասին, կան ուժեր, որոնք հատուկ նշվում են, ամեն բան կախված է լինելու Ռուսաստանից։ Դուք ընդունում եք այս տեսակետը, որ ամեն բան կախված է լինելու Ռուսաստանի որոշումից, 4 տարի հետո ռուսական ռուս խաղապահները կլինեն այնտեղ, թե չէ, ըստ դրա էլ կորոշակի անա Արցախի ճակատագիրը։ Իսկ ուրիշ ինչ են ասում այդ ուժերը։ Մեզնից ինչ-որ բան կախված է, իրենցից կոնկրետ ինչ-որ բան կախված է, թե ոչ։ Ինչ-որ պահին երբեմն թվում է, որ ոչ, կախված չէ։ Եթե դուք կարծում եք, որ կախված է ինչ-որ բան մեզանից, այն ուզում եմ, որ դա ասեք։ Դուք էլ եք նույն կարծիքին, ինչ որ ես։ Այո, նրանք ոչինչ չեն առաջարկում։ Ամեն ինչ կախված է Ռուսաստանից, բայց իրենք ուզում են գալ իշխանության, գնալ Պուտինի հետ խոսել, տեսնել Պուտինը ինչի առաջարկում, հետո որոշեն, ինչ անեն։ Եթե Ռուսաստանից է կախված, իրենց Պուտինի մոտ գնալու անհրաժեշտություն ուղղակի չկա։ Մենք կարծում ենք, որ ոչ, պետք է խնդիրը միջազգայնացվի, տանի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, եւ Արցախի կարգավիճակը պետք է որոշվի այդ մանդատով, համանախագահ երկրների մանդատով։ Այդ միջազգայնացման գործընթացը ինչ քայլերից է կախված լինելու, ինչպես պիտի լինի։ Հայաստանը պետք է դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Խոսվում էր, մի շրջան եղավ, որ քննարկվում էր այդ հարցը, Լուսավոր Հայաստանն էր կարծեմ առաջարկեց, կառավարությունը տպավորություն էր, թե հնարավոր է համարում այդ հարցը քննարկելը։ Մենք Հանրապետություն կուսակցությունը անմիջապես Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությունից հետո հայտարարությամբ ենք հանդես եկել եւ ասել ենք, որ այո, պետք է ընդունել այդ առաջարկը եւ տանել անվտանգության խորհուրդ։ Եվ դրա վերջը լինելու է որը, որ Արցախի անկախությունը ճանաչվի, Արցախը որպես պետություն ճանաչվի։ Նախ ապահովի ֆիզիկական անվտանգությունը, խաղապահները լինեն բազմազգ, հավասարակ շրված, եւ նաեւ մենք կոնկրետ հանրապետություն կուսակցությունը եւ ես գտնում ենք, որ ազգությամբ հայի համար կյանքին վտանգ է սպառնում լինել Ադրբեջանի իրավազորության ներքո։ Միայն այնքանը, որ ազգությամբ հայ է, դա արդեն կյանքին վտանգ է սպառնում։ Իսկ եւ շարունակեք, խնդրեմ։ Պետք է նաեւ սրա հետ համատեղվի ինքնիշխանության կամ ինքնորոշման իրավունքի հետ նաեւ համատեղվի այն, որ պետք է անջատվել ողջ մնալու համար, անջատում փրկության համար։ Ահա, իսկ գործընթացի տևողության մասին կարելի է խոսել, որովհետև նույն ՄԱԿ-ին դիմելու այդ խոսակցությունների շրջանում նաև դա նշվեց, որ սա շատ երկար գործընթաց է, միանգամից հարցը այդպես հեշտ չի լուծվելու, նույնիսկ անիրական է դիմել եւ արդյունք ունենալ մոտակայում։ Մի լսեք նրանց, ովքեր որ ասում են անիրատեսական, ուղղակի մի լսեք եւ մի տիրագրավորեք։ Եվ այդ դեպքում կարող ենք ասել, թե դա ինչքան ժամանակի խնդիր է, թե բնականաբար դա ակնթարթների հարց չի, բնականաբար ժամանակատար process-ը։ Լավ։ Այս քարոզարշավի ընթացքում կան քաղաքական ուժեր, որոնք շատ իրատեսական են համարում բանակցությունների միջոցով Հադրութը եւ Շուշին հետ վերադարձնելը։ Կան նաեւ ուժեր, որոնք ասում են, որ դա պատերազմի հրահրում է նշանակում։ Որն է ձեր տեսակետը, ընդհանրապես մենք ունենք իրատեսական հնարավորություն Հադրութ եւ Շուշի վերադարձնելու։ Մենք գտնում ենք, որ ինչպես որ համաշխարհային հանրությունը չընդունեց ճանաչեց Հայաստանի հաղթանակը կամ հայկական կողմի ներողությունը, հայկական կողմի հաղթանակը 7 շրջանների ազատագրումով, այնպես էլ չի ընդունելու Հադրութի եւ Շուշիի բռնազավթումը կամ գրավումը։ Լավատեսական չի մեր այս Ես օրինակ բերեցի, թե ինչպես եղավ լավատեսական։ Նշաններ կան։ Ասենք 6-7 ամիս արդեն անցել է։ Այո, կարծում եմ նշաններ կա, որ կարգավիճակի հարցը պետք է լուծվի։ Կոնկրետ Հադրութի եւ Շուշիի զավթված լինելու մասին, որ ասենք միջազգային հանրությունը չի ընդունելու 7 ամիսը, այսպեսի
գործողությունների գործընթացների համար բավականին քիչ է, միշտ ապեկ։ Այսինքն հնարավոր է վերադարձնել, պարոն Զեյնալյան, դուք էլ եք այդպես կարծում։ Եվ դա չի բերի, առիթ չի դառնա նոր պատերազմի։ Բնականաբար խնդիրները պետք է լուծվեն առանց ուժի գործադրման եւ առանց ուժի գործադրման սպառնալիքի։ Իսկ ուժի գործադրումը դա մեզանից է կախված։ Մենք պետք է այնքան ուժեղ լինենք, որպեսզի նաեւ ուժը չգործադրվի։ Լավ։ Մեր սահմանամերձ տարածքներում տիրող իրավիճակների մասին, սահմանամերձ մարզերում տիրող վիճակի մասին։ Մայիսի 12-ից ադրբեջանական զինուժ կա մեր երկրի տարածքում։ Մենք եկավ ընտրարշավը ու կարծեք, թե այդպես շատ հաշտված է իրավիճակի հետ, ընդհանրապես ժամանակ առ ժամանակ արձանագրում ենք, որ, չգիտեմ, էլի անասուն տարվեց, էլի զինվոր ծեծվեց, էլի հովիվ ծեծվեց ու նորից շարունակում ենք մեր առօրյա ընթացքով ապրել։ Դուք ինչ տպավորություն ունենք այս իրավիճակից, մենք հաշտվել ենք, սա մեզ համար արդեն սովորական դարձավ, ինչ պիտի անենք այստեղ։ Իսկ դուք ինչ եք կարծում։ Ես չգիտեմ իսկապես ինչ են կարծում։ Ես ուղղակի ամեն օր արձանագրում եմ, որ այսօրն էլ անցավ ու այսպես անցավ։ Ես կարծում եմ, որ այս տոնայնությամբ չի կարելի դա այդպես արձանագրել, որտեղ ասեք դուք թե բայց առաջնահերթությամբ մեզ այսօր պատերազմ պետք չի։ Մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի բախում չլինի, որովհետև մենք պատրաստ չենք պատերազմի։ Իհարկե Ադրբեջանը ամեն ինչ անելու են մեզ ներքաշելու համար կոնֆլիկտի մեջ, որպեսզի մենք չկարողանանք ոտքի կանգնել։ Իսկ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի չլինի կոնֆլիկտ, չլինի ռազմական բախում։ Եվ նաև չպիտի հուսալքենք, հուսահատեցնենք մեր զինվորներին եւ այն բնակիչներին, ովքեր որ սահմանի վրա ապրում են։ Լավ։ Չպիտի խոճապ տարածենք։ Մենք պետք է ժամանակ շահենք եւ այդ ժամանակի ընթացքում կարողանանք հզորանալ։ Նախ պետք է մշտապես երախտապարտ լինել այն զինվորներին, ովքեր որ բռնցքներով պահպանում են մեր սահմանները, որովհետև հապքը արգելել է կրակել զենքով, զենքով պաշտպանել սահմանները։ Այո, փառք այն տղաներին, ովքեր որ կանգնած են սահմաններին, փառք այն տղաների ընտանիքի անդամներին, ովքեր որ այդ պայմաններում ապրում են, եւ պետք է երախտապարտ լինել նրանց եւ նաեւ նրանց սատարել այն մարդկանց, ովքեր այդ սահմանների վրա ապրում են, նկատի ունենալով, որ մեզ ժամանակ է պետք, որպեսզի մենք հզորանանք։ Այդ ժամանակը մենք ինչպես ենք օգտագործում, որպեսզի կարճենք այ այնտեղ տիրող իրավիճակի ընթացքը։ Մենք հիմա ինչպես Հայաստանում ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուծում ենք ընտրություններով, համապետական ընտրություններով, օրենսդիր մարմնի եւ գործադիր մարմնի ձևավորմամբ, որը կունենա շատ որոշակի լեգիտիմություն, որոշված լեգիտիմություն եւ կկարողանա կառավարել երկիրը։ Դա առաջին քայլն է ներքաղաքական ճգնաժամը հանգուցալուծելու։ Այնուհետև մենք հանդես ենք եկել ծրագրերով, ինչպես պետք է Հայաստանը հարստացնել, ավելացնել բյուջեն, այդ թվում նաև ռազմական ծախսերը, գիտության ուղղված ծախսերը, որպեսզի մենք կարողանանք հավասարակ շռենք այն խախտված հավասարակշռությունը, որ այսօր կա։ Ուղղակի արձանագրենք ու անցնենք առաջ, այսինքն քանի դեռ մեզ մոտ ընտրությունները չեն եղել, իրավիճակ չի փոխվել, ներքաղաքական ճգնաժամը չի հաղթահարվել, սահմանամերձ վիճակում ոչինչ անել չենք կարող։ Գոնե այսպես։ Ոչ, ուրեմն սա կոնկրետ սա չենք արձանագրում, որովհետև Հայաստանը ունի պաշտպանության նախարարություն, ունի բանակ եւ բանակը իր արչեւ դրված խնդիրները կատարում է։ Եվ մշտապես պետք է խրախուսել բանակին։ Բանակին խրախուսենք եւ սպասենք։ Ոչ։ Ադրբեջանը պետք է տեսնի իբրև թե մենք սպասում ենք, բայց մենք պետք է աշխատենք։ Լավ, պարոն Զեյնալյան։ Հիմա ուզում եմ հասկանալ, ասացիք, որ բանակը պետք է հզորացնենք, պետք է մենք ուժեղանանք։ Ինչպես, որտեղից պետք է սկսենք, որովհետև պատերազմից հետո ոչ միայն տեխնիկապես, ոչ միայն զենքի առումով, նաև հոգեպես մենք շատ լավ վիճակում չենք, այսպես ասեմ, որտեղից պիտի սկսել հատկապես բանակին։ Նախ պետք է վանել այն ապաթիան, որը կա, պետք է վանել այդ վատատեսությունը կամ այլ կերպ ասած բայգուշությունը։ Այո։ Պետք է վանել անպայման։ Ինչով փոխարինենք բայգուշությունը։ Փոխարինել լավատեսությամբ եւ տղաներին խրախուսելով։ Ես արդեն ասացի, տղաները ինչպիսի պայմաններում են մեր սահմանները պահում։ Ձեռնամարտի են բռնվում եւ ոչ պակաս վնասներ են հասցնում նաեւ նրանց վրա արձակվածներին։ Բանակը ինչից է պետք սկսել։
նախ պետք է վերազինվել եւ պետք է վերազինվել ժամանակակից զենքով, որը չունի Ռուսաստանը։ Գիտեք, նաեւ ռուսական զենքը պարտվեց այս պատերազմի ժամանակ, նաեւ ռուսական կազմակերպում այդ բանակի պարտվեց։ Նրան ինչ որ մեր վրա հարցակվել էր, հարցակվել էին։ Ռադիո պայքարի միջոցները հենց ուղակի խոցվեցին ադրբեջանա-թուրքական անօթաչու սարքերի կողմից։ Նրանք, որոնք պետք է պաշտպանեին անօթաչու սարքերից, իրենք նաև խոցվեցին, ուղակի խոցվեցին։ Հայաստանի վերազինումը պետք է արվի ժամանակակից տեխնիկայով, այսօր, որը որ կարող է պայքարել այդ զենքի դեմ։ Իսկ ռուսական զենքը ինչով են փոխարինելու։ Լավ զենքով են փոխարինելու։ Որտեղից եկող։ Այդ թվում նաև Միացյալ Նահանգներից առաջարկված կամ համաձայնված ռադիոէլեկտրոնային պայքարի զենքով, հնդկական, չինական, նաև մեր ներքին արտադրություն։ Մենք ունենք նախադրյալներ, որ այդ զենքը ունենալու են, կամ դուք ունեք նախադրյալներ, որ այդ զենքը։ Այո, ունենք, եւ դրանից պետք է ուրախ լինել, այո, ունենք այդ նախադրյալները։ Այդ թվում նաև ամերիկյան արտադրության ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, որոնք ամբողջությամբ բլոկադային ենթարկում այն անօթաչու սարքերը, որոնք մեր դեմ օգտագործում են։ Սա ոնը չեմ ուզում տալ, որպեսզի չգովազդեմ լրացուցիչ անգամ։ Դրանց անունները ես չեմ տալիս։ Պարոն Զեյնալյան, ուզում եմ ուղղակի հասկանալ, այդ վերազինումը լինելու է ինչ հիմքով է դա լինելու։ Մենք Ռուսաստանից հրաժարվում ենք եւ արևմուտքից ենք ակնկալում։ Մենք ունենք դրա համար, չգիտեմ, թղթային հիմք, թղթեր ունենք դրա համար, որի հիմքով պիտի լինի։ Այո, ունենք այդպիսի թղթեր, այդպիսի պայմանավորություններ ձեռք բերված ունենք։ Նկատի ունեք Հանրապետություն կուսակցությունը։ Հայաստանի Հանրապետություն ունի այդպիսի պայմանավորվածություններ։ Ինչ պայմանավորվածությունների մասին է խոսքը։ Բավարար պայմանավորվածություններ ունի, որի մասին։ Դուք չեք ուզում բարձրաձայնել, գիտեք, չեք ուզում բարձրաձայնել։ Այո։ Լավ։ Պարոն Զեյնալյան, գերիների մասին եմ ուզում խոսենք, այնքանով, որքանով որ դա թույլ է տալիս ձեր ներգրավված լինելը միեդում ընթացող գործընթացների հետ։ Եվ նույն ժամանակ նաև քաղաքականությամբ եք զբաղվում եւ քարոզարշավ է։ Ուղղակի ինչքանով որ դուք կարծում եք թույլատրելի է, կարելի է խոսել այս մասին, խնդրում եմ որ մեզ տեղեկացնեք։ Նախ ուզում եմ ասել, որ գերիների իրավունքների պաշտպանությունը չի կարելի կուսակցականացնել։ Որևէ կուսակցություն չպետք է վերցնի հովանու տակ կամ ավելացնի իր ակտիվում։ Ուստի ես պետք է ավելի ձեռնպահ մնամ այս թեմայից խոսելուց, ուղղակի գերիների ազատագրման հարցը մեծապես նաև կախված է Հայաստանի տնտեսական անկախությունից եւ հզորությունից, ռազմաքաղաքական նաև հզորությունից։ Գիտեք, գերիները պետք է վերադարձվեն անմիջապես Ժնևի կոնվենցիայի համաձայն, այդ իրավունքը մենք ունենք գրված թղթի վրա, ուղղակի պետք է այդ իրավունքին կարողանանք դեր կանգնել մեր հզորությամբ, համարժեք ուշ ներկայացնելով, հետաքրքրություն ներկայացնելով նաև։ Այո, մենք շնորհակալ ենք այն բոլոր երկրներին, որոնք որ հայտարություններ են արել, ճնշումներ են գործադրում Ադրբեջանի, թուրք-ադրբեջանական տանդեմի նկատմամբ, որպեսզի գերիները վերադարձան, սակայն մենք պետք է լինենք բավարար հետաքրքիր եւ բավարար ուժեղ, որպեսզի կարողանանք դա իրականացնել։ Դուք նշեցիք կոնվենցիան, բայց գոնե մինչև հիմա կամ վերջին դեպքը ցույց է տալիս, որ այս հարցը ավելի շուտ, ավելի հեշտ է կարգավորվում գերիների դիմաց ինչ որ բան տալով, կոնկրետ այս դեպքում քարտեզներ տալով։ Կոնվենցիան այդ դեպքում ոնց որ թե դեր չունի։ Եթե որ քարտեզների միջոցով է հարցը լուծում, առևտրի միջոցով է հարցը կարգավորվում։ Դա շատ բացասական փաստարկ է, փաստը, որը կիրառվելու է Ադրբեջանի դեմ։ Նրանք գերիներ են։ Եվ նրանք պետք է վերադարձվեն առանց որևէ նախապայմանի։ Եթե նրանք ադրբեջանական կողմը գերիներին վերադարձրել է քարտեզների դիմաց, նշանակում է նա շորթել է, նշանակում է նա շանտաժ արել, նշանակում է տղաները պատանդ են եւ այստեղ նաեւ գումարվում է միջազգային այլ իրավունք։ Այսինքն որտեղ կարող է այդ փաստը օգտագործվել ընդդեմ Ադրբեջանի, միեդու միջազգային հարթակներում։ Միջազգային հարթակներում, այո։ Լավ, պարոն Զեյնալյան, խոսեցիք, որ մենք պետք է 3 տարվա ընթացքում հասնենք այն արդյունքին, որին հասավ 2 ամիս 12 տարի 10 ամսվա ընթացքում։ Առավել մոտավորապես, այո։ Ահա։ Որին հասավ Ադրբեջանը առաջին պատերազմից հետո։ Ինչպես, որտեղից պիտի սկսենք։ Մեր իշխանության գալու պարագայում մենք ձեռնարկելու ենք միջոցներ, մեր բնական ռեսուրսները անմիջապես շահագործելու։ Ընդամենը 42 բազմամետաղ հանքերից ընդամենը 3-4-ն է աշխատում։
մենք նախաձեռնելու ենք, որպեսզի այս բոլոր ռեսուրսները օգտագործվեն։ Օգտագործելու ենք նաև մեր քաղցրահամ ջրերը որպես ռեսուրս, օգտագործելու ենք այդ քաղցրահամ ջրերի էներգիան, կինետիկ էներգիան, օգտագործելու ենք հողմի էներգիան, ընդերքի էներգիան, շրջապատող միջավայրի էներգիան, օգտագործելու ենք մեր մտավոր պոտենցիալը, դրանք մեր ռեսուրսներն են, նաև մշակույթը։ Ձեր ծրագրում կամ մանդրամասնված, թե ինչպես ենք օգտագործելու, որովհետև բոլոր կուսակցությունները ասում են, որ մենք օգտագործում ենք մեր ներուժը մարդկային, մեր ինտելեկտուալ ներուժն ենք օգտագործում, մենք ունենք բնական ռեսուրսներ։ Որևէ կուսակցություն ասում է, որ մենք բոլոր հանքերը շահագործելու ենք։ Ո՞նց է դա չեն ասում, բայց միևնույն է, իսկ բոլոր հանքերը ո՞նց եք շահագործելու, պարոն Զեյնալյան, ո՞նց եք դա պատկի, տեսակ շատ ընդհանուր հարճակագրային է հնչում, բոլոր հանքերը շահագործելու են։ Հիմա այս հանքերը, որ շահագործվում են, հարճակագրային են շահագործվում։ Մենք ամեն հանքի շահագործման հետ կապված մի մեծ պատմություն ենք ունենում։ Այդ պատմությունները դնելու ենք մի կողմ, որովհետև մենք ունենք անվտանգության և գոյության պատմություն։ Առաջին հերթին բացվելու է Ամուլսարը որպես ոսկ բանկ։ Անկախ նրանից, թե ինչ հանրային տրամադրություններ կան։ Այո, անկախ նրանից, թե ինչպեսի հանրային տրամադրություններ կան, հանրային տրամադրությունները կչափեն կտրություններով։ Ո՞նց ենք չափելու, այսինքն, մենք գաղափարները ներկայացրել ենք։ Դուք հանդիպումների ժամանակ ասում եք, որ Ամուլսարը պիտի բացենք։ Այո, ասում ենք։ Եվ ինչ պատասխաններ եք ստանում, ինչ արձագանք եք ստանում, այլևս դա կարևոր չէ, որովհետև անվտանգության։ Այո, անվտանգության խնդրում ենք, եւ մենք համադրում ենք, ասենք, սոտքի ոսկու հանքի հետ, ցույց ենք տալիս, եւ ասում ենք նաեւ, որ դրանք իրար հետ կապված են, նրա աշխատելը սրա չաշխատելու հետ կապված է, եւ սրա յետևում կանգնած են այն նույն ուժերը, որոնք շահագործում են սոտքի հանքավայրը, այն վատ պայմաններով, ամենավատ պայմաններով, որ կարող է շահագործվել հանքը։ Նույնիսկ այդ դեպքում մենք ասում ենք, որ էկոլոգիական խնդիր կա, մարդկանց առողջության խնդիր կա։ Այո, շահագործելու ենք հանքերը էկոլոգիական չափանիշների, ժամանակակից չափանիշների պահպանմամբ։ Էկոլոգիական խնդիրը նաև, երբ մեր նկատմամբ օգտագործում են, ասենք, ֆոսֆորային զենք, եւ Ամուլսարը մյուս կողմից սկսում են շահագործել ադրբեջանցիները, այստեղ պետք է ուղղակի հավասարակ շրջել։ Մենք ինչ ենք ուզում, ուզում ենք էկոլոգիական շահույթներով զինենք բանակ, այնպիսի ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներով, որոնք բլոկադային ենթարկում մեր նկատմամբ հարձակման պատրաստ անօթաչու թռչող սարքերը, կամ պատրաստվում ենք ունենալ դրանով կամ այդ ՀԴՄ-ով պատրաստվում ենք ունենալ հետախուզական արբանյակ, մենք պետք է շահագործենք մեր հանքերը, ունենանք աշխատատեղեր, որպեսզի նաև ապահովենք բարեկեցիկ կյանք, բարձր համախառն ներքին արդյունք, որպեսզի կարողանանք պահել բանակ եւ լուծել մեր կենսական նշանակություն ունեցող խնդիրները։ Պարոն Զեյնալյան, դուք մտածում եք, որ Հանրապետությունը խորհրդարանում ինչպիսի ներկայացվածություն կունենա իրապես։ Մենք տրամադրված ենք բարձր ներկայացվածության, այնպեսին, որ կարողանանք կառավարություն ձևավորել։ Բնականաբար մենք պայքարում ենք, իհարկե, սոցիոլոգիական հարցումները այլ բան է ցույց տալիս, բայց մենք պայքարում ենք դրա համար։ Դուք հավատում եք սոցիոլոգիական հարցումներին։ Եվ ժողովրդին կոչ ենք անում, որպեսզի իրենց քվեն տան մեզ այնքան, որպեսզի մենք կարողանանք ձևավորել կառավարություն եւ լուծել այս խնդիրները՝ աշխատատեղեր եւ անվտանգություն։ Ուզում եմ խոսենք դատական համակարգի մասին, պարոն Զեյնալյան։ Այս իշխանությունը խոստացավ վետինգ անել։ Դուք որոշ ժամանակ այս իշխանության հետ աշխատեցիք, կառավարության կազմում աշխատեցիք, արդարադատության նախարար եք։ Ինչու չստացվեց, ինչու արդյունքի չհասավ, ինչու բարեփոխումները դատաիրավական համակարգում մինչև վերջ չեղան կամ արդյունավետ չեղան, որ պատկեր տեսնենք, պատկեր փոխվեր։ Կան խնդիրներ, այո, մենք անհամաձայնություն ենք ունեցել գործող իշխանության հետ, դրա համար ես չեմ շարունակել պաշտոնավարումը։ Ես այլ տակտիկա եւ ստրատեգիա ունեի այդ նպատակներին հասնելու, եւ նաեւ մեծ հաշվով այդ տակտիկան ու ստրատեգիան հիմա իրականացվում է ուղղակի սխալ ժամանակահատվածում եւ սխալ պայմաններում։ Այն ճանապարհային քարտեզը, որ ես ունեի եւ ներկայացրել էի, դրանով հնարավոր էր հասնել այն արդյունքներին, որոնք մեր առջև դրված էին։ Հիմա ինչ պետք է անել, ասենք, դուք եկաք, որտեղից կսկսեք։ Մենք նախ սահմանադրական փոփոխություններ ենք առաջարկելու։ Ներողություն, հատկապես ինչ բովանդակային ուղություններով։ Առաջնահերթությամբ կառավարման ձևն ենք առաջարկելու, փոխենք։ Խորհրդանական կառավարման ձևից անցում լիարժեք նախագահական կառավարման ձևի։ Ամբողջությամբ նախագահական կառավարման ձևի։
նաև մենք բացահայտել ենք, որ ռազմական դրության եւ արտակարգ դրության համանդրիական ռեժիմները թերի են, անկատար են, դրանք ենք փոխելու։ Նախատեսելու ենք մեխանիզմներ համանդրական վերահսկողություն իրականացնելու։ Քաղաքական փոքրամասնության ազգային ժողովի քաղաքական փոքրամասնությանը համանդրական վերահսկողություն իրականացնելու հնարավորություն ենք տալու, եթե հիմա ազգային ժողովի 1/5-ն է կարող դիմել, իրավասու է դիմել համանդրական դատարան վիճարկելու համար օրենքների համանդրականությունը, ապա այդ լիազորությունը ընձեռելու ենք նաև խմբակցությանը։ Առանձին խմբակցությանը որպես միավորի, նաև խմբակցության հնարավորություն ենք ընձեռնելու վիճարկելու ենթարկված դրական նորմատիվ իրավական ակտերի օրինականությունը վարչական դատարանում, որը կմեծացնի վերահսկողությունը։ Սա համանդրական մակարդակով իհարկե կան նաև այլ խնդիրները, որոնք լուծելու ենք, պահպանելու ենք մենք համանդրական դատարանը որպես մասնագիտացված բարձրագույն դատարան, լինելու է նաև վճռաբեկ դատարանը որպես բարձրագույն դատարան դատականացան եւ համանդրական դատարանը զուգահեռաբար պահպանելու ենք համանդրական դատարանը։ Մենք համանդրական դատարանը պահպանում ենք որպես ինստիտուտ, իսկ որպես կառույց, որը գործունեություն է ծավալում իր այս կազմով, այս կառուցվածքով, այդպես պահպանելու ենք, թե դուք կարծում եք, որ լավ չի աշխատում համանդրական դատարանը։ Դա այլ խնդիր է, համանդրական դատարանի որոշումները որակով ավելի ցածր են, քան այն համանդրական դատարանի որոշումները, որը մինչև այդ էր գործում։ Վերջին փոփոխությունները եղել են։ Մինչև այդ էր գործում, այո, դա իմ ցայմ դայմ դիրքորոշումն է որպես իրավաբան։ Այնուհետև մենք ես ասացի, որ պետք է տնտեսությունը զարգացնենք եւ մեծացնենք պետական բյուջեն, որի միջոցները ուղղելու ենք նաեւ դատական իշխանության սոցիալական երաշխիքները մեծացնելուն։ Հայաստանում դատավորների քանակը 3 անգամ պակաս է օպտիմալից։ Ավելացնելու ենք դեվ դատավորների քանակը, ավելացնելու ենք եւ դատախազների ու քննիչների քանակը, ավելացնելու ենք նրանց սոցիալական երաշխիքները, անկախության մեծացնելու ենք վերահսկողությունը նրանց դիտելիքների նկատմամբ։ Մենք ունենք այդքան որակյալ կադրեր, պարոն Զեյնալյան, այդքան դատավորներ, որոնք վստահելի են, որոնք կգան եւ կաշխատեն այնպես, ինչպես որ պետք է բարեփոխումներ իրացնելու համար։ Եթե մենք ստեղծենք սոցիալական բավարար երաշխիքներ, նաև գործելու պայմաններ, աշխատակազմերը նաև չթողեցիք ավարտեմ, աշխատակազմերն ենք ավելացնելու եւ նաև նրանց աշխատավարձն ու կենսաթոշակը կապված է լինելու դատավորի աշխատավարձի հետ, ինչպես որ միջազգայինորեն իրավագիտակարգը սահմանել է, հասել է դրան։ Դրանք մենք աշտանաբար ավելացնելու ենք։ Բնականաբար դատարանների շենքեր են կառուցվելու համապատասխան դատավորների քանակի, որպեսզի համակարգը բեռնաթափվի։ Նաև ներենք դնելու ժամանակակից թվային տեխնոլոգիաները, կարող եմ ասել բլոկչեյն, բայց մեր հասարակության մի զգալի մասը դա չի հասկանում ինչ է, ժամանակակից համակարգչային եւ կապի տեխնոլոգիաները, որպեսզի էլեկտրոնային եղանակով հնարավոր լինի ներկայացնել դատական ակտը, ներողություն, ներկայացնել հայցը, դիմումը, միջնորդությունը եւ ընթացքում արդեն կանխատեսել ինչպիսի ելք է լինելու։ Շատ ավելի մաչել է լինելու դատական ակտը եւ կանխատեսել է լինելու դատական ակտը։ Պարոն Զեյնալյան, ես ուզում եմ ուղղակի ձեր կարծիքը իմանալ մեր դատարանների այսօրվա վիճակի մասին, մասնավորապես տարբեր գործերով, որոնք ընդդիմադիր ճամբարը ներկայացնում է որպես քաղաքական հետապնդում, գործերը հարուցում են, գալիս են, հասնում են դատարան, դատարանը վճիրը որոշում է, որ պետք է բաց թողնել, դատարանը գրավի դիմաց ազատ է արձակում։ Ինչով սա կարելի է պայմանավորել, ըստ ձեզ պատճառը որն է։ Պետք է նաև հիշել մի քանի տարի առաջ ինչպիսին էր վիճակը։ Չկար որևէ կալանք, որը համաձայնեցված չէր Բաղրամյան 26-ի հետ։ Ուղղակի չկար, եթե որևէ դատավոր հանկարծ չէր կատարում այդ հանձնարարականը, ուղղակի լրրելային հետևյալներ, եթե չկա հանձնարարություն բաց թողելու, ուրեմն լրրելային բոլորը պետք է կալանավորվեն։ Եթե նախաքննության մարմինը բերել է միջնորդություն կալանավորման ու չկա հանձնարարական, որ այդ որոշումը պետք է կամ այդ միջնորդությունը պետք է մերժվի, ուրեմն պետք է բավարարվեր։ Այսպեսի դրվածք կար եւ այն դատավորը, որը ով շեղվում էր սրանից, պաշտոնից ազատվում էր, պաշտոնատ թողեր լինում, նրան ենթարկում էին կարգապահական պատասխանատվության եւ ազատում աշխատանքից։ Դեպքերը կան։ Հիմա դա այդպես չի։ Հիմա դատարանները Բաղրամյան 26-ից կամ որևէ այլ հասցեից հանձնարարականներ չեն ստանում կալանքի վերաբերյալ։
Ամենը դեպս այդպեսի դրսևորումն է այդպեսի, նախաքնության մարմինը միջնորդությունը։ Միջնորդությունը մերժվում է, ես իհարկե բոլոր դատական ակտերին չի որ ծանոթ եմ, ամենը դեպս ծանոթ եմ այն հրապարակումներին, որը վերջերս եղել է կենտրոնական դրական հանձնաժողովի որոշումների վերաբերյալ, դրանք համոզիչ են, դրանք հաստատում են դատական ճշմարտությունը, մրցակցության սկզբունքներով կենտրոնական դրական հանձնաժողովի որոշումը ճանաչվել է անվավեր։ Դուք քիշեք դեպք մինչև 2018 թվականը, որ կենտրոնական դրական հանձնաժողովի որոշումը դատարանը չէ, չեմ հիշում, ես էլ եմ մտածում, որ այդպիսի դեպք չի եղել, այո։ Այդպիսի դեպք չէ քիշի։ Հետևաբար այս առումով առաջընթաց կա, երբ որ նախաքննության մանրի միջնորդությունները ուղղակի չի դակվում։ Գուցե ավելի որակյալ կազմվեին միջնորդությունները, դրանք բավարարվեին, հնարավոր է, բայց նաև կա այդ գրավ ինստիտուտը, որը գործում է, գուցե ամեն ինչ չի, որ մենք համաձայն ենք, բայց հենց այդպես էլ պետք է լինի։ Պարոն Զեյնալյան, իսկ դուք ազդեցությունը նախկինների դատարանների վրա, դատավորների վրա ինչի մասին շատ խոսում է այս օրերին, բացառում եք, դա չկա։ Չեմ բացառում, իհարկե չեմ բացառում, որ կարող են միջնորդությունները գրվել այլ վայրերում, փոխանցվել, ամենը դեպս այն ընթացակարգը, որը տեղի ունեցավ սահմանադրական դատանում, Վենետիկի հանձնաժողով դիմել եւ այլն, ինձ համար համոզիչ չէր, որ ամենը դեպս կարծում եմ, որ այդ օրինականության հետ կապված խնդիր կար։ Այսինքն դա այսօրվա իրավիճակը դատարանների անկախության մասին խոսելու հիմք տալիս է, աստիճանական, որ ասենք 3 տարի առաջ ավելի կախյալ էին, քան հիմա, դա նշանակում է, որ հիմա դատարանները ավելի անկախ են։ 3 տարի առաջ դուք չէի կարող կենտրոնական դրական հանձնաժողովի որոշման անվավերության հասնել Վարդան Բաղրամյան 26-ից կամ իշխանությունից կախված։ Գիտեք, որքան պրոցեսներ եմ ունեցել վարչական դատարանում ընտրական վեճերով, որքան, քանի տասնյակ, ուղղակի շատ հաճախ նաև ուղղակի գործը չէր հասնում դատական ակտի կայացման։ Մարտի 1-ի մասին եմ ուզում խոսենք, Հանրապետություն կուսակցությունը ինչ է կարծում, այս համարտի 1-ի էջը փակված է, կառավարություն դառնալու դեպքում, իշխանության գալու դեպքում, հարկ եք համարելու անդրադառնալ այս գործին, գործեր բացել դատարաններում, ո՞նց եք պատկերացնում, լինելու է սա քաղաքական գործոն, ներքաղաքական գործոն մարտի 1-ը։ Նախ գործադիր իշխանությունը սրանից շատ քիչ առնչություն ունի։ Իշխանությունը։ Այո, այդ թվում նաև օրենսդիր իշխանությունը սրանից շատ քիչ առնչություն ունի։ Բնականաբար կարծում եմ, որ այս էջը փակված չի եւ պետք է բացահայտել պատասխանատուներին եւ ենթարկել պատճի։ Պետք է ճշմարտությունը բացահայտվի։ Մենք նաև պետք է հաշվի առնենք, ինչպիսի պայմաններում ենք գտնվում։ Որքան են մեր ռեսուրսները մարդկային այս պահին, քննիչների, դատախազների, դատավորների ռեսուրսները։ Եվ պետք է հաշվի առնենք, որ մենք մեր ներուժը պետք է հիմնականում ուղենք զարգացմանը։ Իհարկե, կան գործեր, որոնք պետք է բացահայտվեն ապավելու համար մեր զարգացումը։ Սա այդ գործերից է։ Կարծում եմ, այո, սա այդ գործերից է, պետք է բացահայտվի։ Մենք նաև որպես քաղաքական ուժ միակն ենք, որ ասում ենք պետք է կանոնակարգվի քննիչ հանձնաժողովի գործունեությունը, որպեսզի տարանջատվեն քրեական վարույթը այս քաղաքական վարույթից եւ քաղաքական մեծամասնությունը կամ քաղաքական ուժերի համաձայնության արդյունքում պետք է որոշում կայացվի ճշմարտությանը մենք հասնում ենք քրեական վարույթով թե քաղաքական վարույթով։ Սա խորհրդարանական քննիչ հանձնաժողովի մասն է։ Խորհրդարանական քննիչ հանձնաժողովի մասն է խոսքը, պետք է հաշվի առնենք այն իրավիճակը, այն իրողությունը, տեղը, վայրը, դիրքը Հայաստանի այս իրողությունները եւ մենք որոշում պետք է կայացնենք ճշմարտությանը, որով ենք հասնել, որովհետեւ քրեական վարույթի ընթացքում հարցակննվողը, մեղադրյալը, կասկածյալը պարտավոր չէ ինքը իր դեմ ապացույցներ ստեղծելու, պարտավոր չէ ցուցմունք տալ ինքը իր դեմ եւ ճշմարտությունը կարող չբացահայտվել, իսկ քաղաքական վարույթով, որը չի կարող առաջացնել քրեական պատասխանատվություն, այս ամենը կարող է բացահայտվել։ Մենք պետք է այդպեսի որոշում կայացնենք, որուղությամբ են գնում։ Դա ենթադրում ենք արդյոք եւ այդ կամ միջոցներ ունենք արդյոք քրեական վարույթով գնալու, թե մենք կարող ենք գնալ քաղաքական ճանապարհով եւ հասնել ճշմարտությանը, դրանից անել հետեւություններ, որը կլինի կանխարգելի հետագա նմանատիպ դեպքերի համար եւ ավելի արագ ու
ավելի համապարփակ ճշմարտության։ Պարոն Զենալյան, քաղաքական ճանապարհով գնալը ինչ է ենթադրում։ Քրեականը մինչև վերջ չի բացահայտվում, ես դա պարզ չի հասկացա, քաղաքական։ Այո, պարզ չեք հասկանա, որովհետև դեռևս այս ամենը չկանոնակարգված չի։ Դրա իրավական կարգավորումները ես ունեմ, մենք ունենք այդ դրա իրավական կարգավորումները, ինչպես պետք է դրանք տալ եւ դրանք կանոնակարգել, հետո միայն ձեզ պարզ կլինի, թե ինչպես կարող ենք հասնել այդ արդյունքներին։ Դա ենթադրում է քննիչ հանձնաժողովի գործունեության կանոնակարգում, վերափոխում, վերանայում։ Այո, այո, դա պետք է օրենսդրողին կարգավորվի եւ պետք է բացառել, որ քննիչ հանձնաժողովի վարույթի ընթացքում ձեռք բերված ապացույցը կարող է օգտագործվել քրեական վարույթում որպես հիմք։ Եվ մի բան էլ, որ ասում եք, մենք այդքան ներուժ ունենք, արդյոք մարտի 1-ի գործը նորից ամբողջությամբ։ Խոսքը միայն մարտի 1-ի գործին չի վերաբերվում, ընդհանրապես քրեական վարույթներին։ Ես նկատի ունեմ, իսկ որ ասում եք ներուժ, պարոն Զենալյան, ներողություն, խոսքը միայն մարդկային ռեսուրսի մասին է, թե նաև դեր ունի այն, որ 2018-ից հետո 10 տարուց ավել ժամանակ է անցել, իրավիճակ է փոխվել երկրում, պատերազմ է եղել երկրում, ոնց որ ազգային են, մեր օրակարգը փոխվել է, արդյոք պետք է նորից նույն ուժգնությամբ, նույն կարևորությամբ, նույն անհրաժեշտությամբ անդրադառնալ մարտի 1-ին ու նորից հետ գնալ։ Մարտի 1-ին զոհվել են առնվազն 10 քաղաքացիներ, ոչ պակաս քան 10 քաղաքացիներ։ Ամենից 11-րդի մասին մենք բոլորս գիտենք, 11 զոհ եղել, սակայն 10-ի անունն է հայտնի։ Այս մարդկանց կյանքի իրավունքը խախտվել է, եւ պետությունը պարտավոր է իրականացնել վարույթ, արդյունավետ քննություն իրականացնել, եւ այդ արդյունավետ քննության իրականացումը այս անձանց զոհվածների եւ նրանց ընտանիքի անդամների կյանքի իրավունքի բովանդակության բաղկացուցիչ մասը։ Սա պետության պոզիտիվ պարտականությունն է, պետք է իրականացնի։ Եվ պետք է վերականգնի այդ մարդկանց իրավունքները, որքան հնարավոր է, այսինքն արդարացի պիտի լինի հատուցումը։ Նաև նրանց կյանքի իրավունքի բովանդակության բաղկացուցիչ մասը կազմում այն, որ պետք է մեղավորները բացահայտվեն, պատժվեն, արդարացի լինի պատիժը, եւ պատիժը պետք է կրեն միջազգային սկզբունքներին համապատասխան։ Այսինքն, եթե դրա համար նախատեսված է պատիժ, որի վաղաժամկետ, պայմանական վաղաժամկետ ազատման ժամկետը 2/3-ից է վերահասնում, ապա դրանից սկսած նաև նրանք իրավունք ունեն մասնակցել այդ վարույթներին։ Պարոն Զենալյան, մեր ժամանակը սպառվում է, ես ուզում եմ, եւ քանի որ սա մեր նախընտրական շարքի վերջին թողարկումն է, հունիսի 20-ին ինչի համար ենք մենք ընտրություն կատարելու։ Ինչպիսի Հայաստան ենք ուզում, որ ունենանք հունիսի 21-ին, եւ ինչից է դա կախված լինելու։ Նախ մենք ուզում ենք, որպեսզի ներքաղաքական ճգնաժամը լուծվի, որպեսզի ձևավորվի վստահության մթնոլորտ իշխանությունների լեգիտիմ լինելու վերաբերյալ։ Սա չափազանց կարևոր է պետական իշխանություն իրականացնելու համար ընտրություններից հետո։ Մենք ուզում ենք, որպեսզի երկրում սկսի զարգանալ տնտեսությունը։ Մենք առաջարկում ենք անվտանգությանը հասնել տնտեսական անվտանգության միջոցով։ Պետք է պահպանել Հայաստանի ինքնիշխանությունը, չի կարելի զիջել, եւ պետք է ավելացնել արտաքին քաղաքական անկախությունը, անվտանգությունը, մեկ խաղացողից անցնել բազմաթիվ հարաբերություններին, բազմազան հարաբերությունների։ Հանրապետություն կուսակցությունը պետք է ընտրել սրա համար, որ մենք առաջարկում ենք արտաքին քաղաքական բազմազանություն։ Մենք ունենք մարդկային ներուժ, գիտելիք, կրթություն, համբերատարություն եւ նաև բավարար հայրենասիրություն, որպեսզի աշխատենք ու այս ամենը ամենը իրականացնենք։ Եվ ձեր կարծիքով ինչ է մեզ սպասվում հունիսի 21-ին, հաշվի առնելով այն թեժ մթնոլորտը, որով ընթանում է այս քարոզարշավը, հաշվի առնելով այն, որ արդեն որոշ ուժեր ամսի 21-ի համար հանրահավաքներ են ծրագրում, ինչ է լինելու հունիսի 21-ին։ Ես կարծում եմ, մեր ժողովուրդը շատ խոհեմ է, եւ այն, որ տեղի ունեցավ Հայաստանում քաղաքացական պատերազմ կամ բախումներ մարդկային զոհերով, դա պահպանվելու է եւ 21-ին եւս տեղի չի ունենալու որևէ նման բան։ Մեզ չի կարելի ներքաղաքական բախումներ, մարդկային զոհեր։ Մեզ պետք է կայունություն, մեզ պետք է կայունություն, որպեսզի կարողանանք զարգանալ, հարստացնել մեր երկիրը եւ դեր կանգնել մեր իրավունքներին։ Մենք պետք է կարողանանք պահպանել, պաշտպանել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնակիչների
կյանքը։ Շնորհակալ եմ, պարոն Զեյնալյան, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Հանրապետություն կուսակցության ընտրական ցուցակից երկրորդ հորիզոնականը զբաղեցնող Արտակ Զեյնալյանն էր։ Հանդիպելու ենք։